Դեկտեմբերի 4-ին մեր եկեղեցին կնշի Աբգար թագավորի հիշատակության տոնը։ Առաջին թագավորը աշխարհում, որ հավատացել է Քրիստոսին եւ կոչվել է նախավկա, հայոց Աբգար թագավորն է։ Ով Տիգրան Մեծի եղբոր Արշամի որդին էր, ըստ Մովսես Խորենացու հայոց պատմության։ Ըստ երության Աբգարը սեմական եւ հաբետական աշխարհի մի տեսակ ներկայացուցիչ էր։ Դրանով Աստված ցույց է տալիս, որ այդ երկու նահապետների հաջորդների շնորհի պետք է, որ քրիստոնեությունը ողջ աշխարհում մեկ տարածվեր։ Միքայել Ասորին նշում է, որ Աբգարը հայոց թագավոր է, որ իշխել է Եդեսիա հնագույն քաղաքում։ Տիգրան Մեծի թագավորության ժամանակ Օսրոենե թագավորությունը Եդեսիա մայրաքաղաքով կազմել է հայկական աշխարհակալության մի հատվածը։ Հավասարապես հայաբնակ եւ ասորաբնակ լինելու պատճառով Աբգարին եւ հայերը եւ ասորիները համարում են իրենց թագավորը։ Աբգար թագավորը Քրիստոսի ժամանակակիցն է եղել։ Քրիստոնեության եւ հայ իրականության առաջին առնչությունները վերաբերում են դեռևս Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի ժամանակաշրջանին։ Ավանդության համաձայն Եդեսիայում իշխող հայոց Աբգար թագավորը տարապում էր անբուժելի հիվանդությամբ եւ տեղեկանալով նրա հրաշագործությունների մասին, նամակ գրեց Հիսուս Քրիստոսին, հրավիրելով իր մոտ։ Պատասխան նամակում Հիսուս Քրիստոսը շնորհակալությամբ հրաժարվեց առաջարկից, խոստանալով, որ կուղարկի իր աշակերտներից մեկին։ Աբգար թագավորի եւ Հիսուս Քրիստոսի նամակագրությունը համարվում է քրիստոնեական աշխարհի սրբազան տեքստերից մեկը։ Այն արձանագրվել է Եփեսոս քաղաքի 5-րդ դարի ամրոցի պատին եւ 1900 թվականի պեղումների ժամանակ հայտնաբերվել է։ Ավանդությունը պատմում է, որ Աբգար թագավորն իր նամակատար դպիրանանին հանձնարարում է նկարել Հիսուսին։ Պատմիչը նշում է, որ Քրիստոսի դեմքից ճառագող լույսը թույլ չէր տալիս նայել նրա դեմքին, եւ անանը ոչ թե նկարեց, այլ Քրիստոս վերցրեց կտավը, հպեց իր դեմքին եւ դեմքը պատկերվեց կտավի վրա։ Քրիստոսի պատկերը քրիստոնեական աշխարհի ամենամեծ սրբություններից մեկն է եւ բավական հետաքրքիր է, որ ամենավավերական մասունքներից մեկն է, որը պահպանվել է Հիսուս Քրիստոսից։ Մինչև 5-րդ դարը այն պահպանվել է Եդեսիայում։ Դրանից հետո քաղաքական հանգամանքները, քանի որ բավականին խառն էին, Եդեսիայից այն ուղարկվում է Կոստանդնոպոլիս։ Կոստանդնոպոլսում պահպանվել է մինչև 13-րդ դարը։ Իսկ 13-րդ դարում, երբ ստեղծվել էր մի կրիտիկական պահ, երբ թուրքերը կարող էին գրավել Կոստանդնոպոլիսը, Կոստանդնոպոլիսը կարողացավ փրկվել ջենովացիների օգնության շնորհիվ, եւ ի նշան երախտագիտության Կոստանդնոպոլսեցիները որոշեցին ջենովացներին պարգևատրել մեծագույն նվերով, եւ այդ մեծագույն նվերը եղավ Քրիստոսի պատկերը։ Հետաքրքրական է, որ տանելով ջենովա, ջենովացները այն մինչ այսօր պահում են հայկական Սուրբ Բարդուղմեոս եկեղեցում։ Պատասխաննամակում Հիսուս Աբգար թագավորին օրնանք է ուղարկում, խոստանալով, որ Աբգարի թագավորությունը հավիտյանս կլինի։ Տիրոջ համբարձումից հետո նրա խոստման համաձայն Թադեոս Առաքյալը գալիս է Հայաստան եւ բժշկում ոչ միայն Աբգար թագավորին, այլև բոլոր կարիքավորներին, ինչից հետո արքան դառնում է քրիստոնյա եւ օգնում առաքյալներին տարածել քրիստոնեությունը։ Աբգարն իբրև առաջին դարի առաջին քրիստոնյա թագավոր մեր եկեղեցու տոնելի սրբերից է։ Նելի Ռաֆայելյան, եկեղեցական կյանք։